Բարև ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Հայաստանի Հանրապետության նախագահը Վարչապետին և Ազգային ժողովի նախագահին հետ հանդիպումներ ունեցած է։ Արցախի ներքրավածությունը փնակցություններուն բացառված է, Ալիև։ Իրաք-Թուրքիա սահմանին թրքական ռազմախարիստ հրթիրագործված է։ Գյուլթեփեգյուղի մեջ ուսուցիչներու բագաս կա, Վանի մեջ պիտի մեկնարկե թատրոնի փառատոնը, Դրաբիզոնի մեջ հայկական բանկը փլուզման եզրին է։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը Հայաստան վերադառնալուն պես խորհրդակցություններ նախաձեռնած է Կառավարության և Ազգային ժողովի ղեկավարության հետ։ Այդ շրջանակեն ներս Հանրապետության նախագահն իր նստավայրին մեջ հանդիպումներ ունեցած է վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ազգային ժողովի նախագահ Արա Բաբլոյանի հետ։ Զրուցակիցները քննարկած են երկրի մեջ ստեղծված ներքահայական իրավիճակն ու արգախնդիրներու հանգուցալուծման ուղիները, այդ կդրվածքով կարևորելով երկրի գայունության պահպանումն ու հանդուրժողականության մթնոլորտը։ Նախագահ Սարգսյանը ողջունած է անցած օրերու փանակցային գործընթացն ու շեշտած, որ իրավիճակի հանգուցալուծման և արգախնդիրներու լուծման միակ ճանապարհը երկխոսությունն է։ Նիկոլ Փաշինյանը ընդգծած է, որ վերջին օրերուն իրադարձություններ տեղի ունենան, որոնք կարծես թե կդանին թեպի իրավիճակի հանգուցալուծման։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի գլխավորությամբ այսօր սոցիալ-դնդեսական զարգացումներու ամփոփման ու քաղաք ծրագրերուն նվիրված կառավարական նիստ տեղի ունեցած է, որ փացվեր է Իլհամ Ալիևի ելույթով։ Վերջինը անդրադարձած է նաև Արցախյան հագամարդության ու նշած, որ այդ խնդիրով փանակցությունները կգրնան ընդանալ միայն Հայաստանի ու Ադրբեջանի միջև։ Ըստ Ալիևի, փանակցությունները Լեռնային Ղարաբաղի հագամարդության շուրջ տեղի ունեցած են, գունենան և պետք է ունենան Հայաստանի ու Ադրբեջանի միջև միայն։ Թուրք-Իրաքյան սահմանի Հակիարի նահանգի Չուխուրջաշրջանին թրքական ռազմախարիսկը հրթիրագործած է, այսօր մասին, ինչպես կհաղորդի Արմեն Պրեսը, գահայտնի թրքական հաբերները։ Դեղեկության համացային թրկական ռազմախարիսխը հրթիրագործած է Իրաքի հյուսիսին դեղեկայված Քրդիստանի աշխատավորական գուսակցության զինյալներու կողմէ։ Արձակված է երկու հրթիր, որուն հետևանքով մեկ թուրք զինվորը սպանված է, երեքն էլ վիրավորված են։ Հրթիրագործության հետևանքով վիրավորված է նաև ռազմախարիսխի մոտակա քյուղերուն մեկում բնակիչը։ Բայազեդի որոշ գյուղերու մեջ ուսուցիչներու բագասի պատճառով թասաժամերը բարապ կանցնին, նման խնդիր ունի Գյուլթեփե գյուղը։ Այնտեղ կանդամենը երկու ուսուցիչ կհայտնե Դոու Բայազիդ Թերթը։ Բնակիչները գնշեն, որ գյուղերում մեջ շատ քիչ ուսուցիչներ կան, այդ պատճառով ալ երեխաները չեն գրնար բնականոն գրթություն ստանալ։ Արարատի շրջաններում մեջ բազմաթիվ ավագ դպրոցներու ուսուցիչներու խնդիրը թեր չէ լուծված։ Բնակիչները կփողոքեն, որ այս խնդիրի լուծման համար որևէ քայլ չի կատարվիր։ Արարատի գրթական ոլորտը ներս ամեն տարի ետ կմնա, այստեղ են համասարաններ ընդունողներուն թիվը ամենաքիչն է։ Արարատեն ամենաքիչը կընդունին համասարան, թիվերը բարձ են, բայց ոչ մեկը բան մգնե նշած են երեխաներու ծնողները։ Անոնք պաշտոնյաներեն պահանջած են պատշաճ ձևով կատարելու իրենց պարտականությունները։ Մենջելի թատրոնը մեկ երազ մեկ խաղ և ազատություն կարգախոսով պիտի անցնե Վանի առաջին թատրոնի փառատոնը։ Կազմակերպիչները գոչերած են մասնակցելու թատրոնի փառատոնին։ Վանի Մենջել թատրոնը, որն ստեղծված է անցյալ դարվա դեկտեմբերին, մեկ երազ մեկ խաղ և ազատություն կարգախոսով։ Վանի մեջ կազմակերպած է առաջին թատրոնի փառատոնը։ Թատրոնն իր կազմակերպած փառատոնը պիտի մեկնարկե Աթալետ Աղաօղլուի Գոզիկ խաղով, որ թարգմանված է քրդերենի։ Փառատոնին պիտի մասնակցեն Դիքրանագերդեն, Իզմիրեն, Սամբուլեն և Իրանեն ժամանած թատերախումբեր։ Գոզիկ խաղի ղեկավար Պերինաս Թելազի նշած է, որ կար ժամանակի մեջ բավական շատ մասնակից կրանցված է։ Անտեղ է գացուցած է, որ փառատոնի ընթացքին պիտի ելնան 8 խաղ, նաև համերգ։ Փառատոնին ներկայացվող 8 խաղերեն 3-ը պիտի ելնան թրքերեն լեզվով, իսկ մնացածը քրդերենով։ Ան մեծ նշանակություն տված է նաև խաղերու կանանց մասնակցության։ Շատ ողջունելի է, որ կանանց կողմէ քրված ստեղծագործության թատերական ներկայացման պիտի խաղան նաև կանայք, նշած է ան։ Թուրքիո Դրաբիզոնի Օրտահիսար շրջանի հայկական Սուրբ Ամենափրկիչ Վանքը նահանգին մեջ մնացած միակ գանկուն հայկական սրբատեղին է, որ այժմ գտնվի փլուզման եզրին, այսօր մասին կհայտնի թրքական karadenizgazete.com.tr գայքը։ Սևձովյան տեխնիկական համալսարանի միջազգային հարաբերություններու բաժնի տասախոս պրոֆեսոր Իսմայիլ Քյոսեն նշած է, որ Դրաբիզոնի մեջ նախապես կային շուրջ 200 հայկական եկեղեցիներ ու վանքեր, որոնց մեև ոչ մեկն այսօր արդեն կանքուն չէ, որոշ վանքեր ալ հայտնված են անհատ անցերու սեփականացված գալվածներու տարածքին։ Ամենափրկիչ վանքեն դուրս բավական շատ հայկական խաչքարեր ալ գտնվին։ Ամենափրկիչը կառուցված է 1424 թվականին Ստեփան Բաղդասարի կողմէ։ Այս վանքը մեծ եղած է, այժմ ընդամենը մեկ շենքը մնացած է, ասած է Քյոսեն։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Անուշ Անուշչով ստեղծագործությունը Խազիր Եկչախոպի կատարմամբ։
Սահելոբանգյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բարձրագույն գայքեցին։ Մնացեք խաղությամբ։